Սոնան փոքր գյուղի աղքատ ընտանիքից է, հայրը Վարդանը եւ մայրը Մարիամը, որոնք մշտապես պայքարում էին գոյատևման համար։ Սոնան փոքրուց սովորել է զոհաբերել սեփական հաճույքները եղբորը Արմենին ու ընտանիքը պաշտպանելու համար։ Երիտասարդ տարիքում նա ստացել է կրթաթոշակ՝ համալսարան մեկնելու եւ կյանքը փոխելու հնարավորություն ունենալու համար, սակայն քաղաքի կյանքը հիասթափեցրեց նրան, աշխատանքները հազիվ բավարար էին ընտանիքին պահելու համար, իսկ երազանքները հետաձգվեցին։ Մի օր խանութում նա ծանոթանում է Միհրանին, ծերունի երևացող տղամարդու հետ, որը առաջարկում է ամուսնանալ՝ խոստանալով ապահովել Սոնայի եւ նրա ընտանիքի կարիքները։ Սոնան, չնայած վախի եւ կասկածների, համաձայնվում է, մտածելով, որ սա նրա ընտանիքի համար լավագույն ճանապարհն է։ Ամուսնության առաջին գիշերը Սոնան հայտնաբերում է, որ տղամարդը իրականում երիտասարդ եւ գեղեցիկ է, իսկ ամբողջ իրավիճակը կազմակերպվել էր նրա բարությունը, ուժն ու նվիրվածությունը փորձելու համար։ Սոնան սկզբում զայրանում է, վախենում եւ խառնվում զգացմունքներով, բայց շուտով հասկանում է Միհրանի անկեղծությունն ու իր զոհաբերության իմաստը։ Նա որոշում է ընդունել ճշմարտությունը, շարունակել կյանքը նրա հետ եւ օգտագործել նոր հնարավորությունը իր ընտանիքի բարօրության համար։ Ամեն ինչ սկսվում է նորից, բայց այս անգամ սիրով, վստահությամբ եւ ավելի ուժեղ գիտակցված եւ պատրաստ կյանք կառուցելու սեփական եւ սիրելիի համար։